Լույսի մոլորակ, սիրելիներս, այսպես է կոչվում մոր և մանկան էքսպո կոնֆերանսը, որտեղ իհարկե մենք ընդհանրացնելով մայրիկների և մանուկների թեմը, բնականաբար շատ կարևոր հարցեր նաև քննարկվելու են, իհարկե այս ամենի մասին լեկցիաների, դասախոսությունների և իհարկե ֆիզիկական ակտիվության շնորհիվ։ Բայց հիմա եկեք անդրադառնանք, մենք կանգ ենք առել կարևոր խնդիրների և կարևոր թեմաների վրա, որոնք կոնֆերանսի ընթացքում պիտի արծարծվեն, խնդրեմ համեցեք։ Ժամը 10-ից մինչև ժամը 7-ը ունենալու ենք երկու կոնֆերանս սրա, որտեղ ամբողջ օրվա ընթացքում, ինչպես ասեցի, կառույցները, հա, այն կառույցները, ովքեր մտահոգ են երեխաների եւ ծնողների առողջությամբ, ներկայացնելու են տարբեր թեմաներ, քննարկելու են ծնողների հետ։ Սկսելու են կրծքով կերակրման թեմայից, նախահղության թեմայից, որը կարևոր է եւ շատ պետք է դա արծարծել, որ նախահղության բուժ զննումը շատ կարևոր հարց է, հա, հետ ծննդաբերական շրջանից, ծննդաբերական վախերի մասին ենք խոսելու, խոսելու ենք բռնության թեման ենք քննարկելու եւ դա չի ենթադրում անպայման ֆիզիկական բռնություն, որովհետեւ մեզանում շատ տարածված է նաեւ ոչ ֆիզիկական բռնությունը, որը երեխայի ապագա կյանքի վրա մեծ ազդեցություն է ունենում, իրոք ծնողի հոգեբանությունը մեծ դեր ունի, ահա, խոսելու ենք կրծքով կերակրման մասին, հաճելի կողմերի մասին, կարևորության մասին եւ մայրիկների տեսանկյունից, հա, իրենք իրենց փորձով կկիսվեն, դա հաճելի մասն է, կխոսենք մասնագետները, թե ինչպիսի ազդեցություն է դա ունենում երեխայի առողջության վրա, հա, շատ կարևոր հարց են քննարկելու հայրիկների ներգրավվածությունը երեխաների զարգացմանն է, այո, առանձին այդպիսի թեմա ենք ունենալու, ունենալու ենք նաև հատուկ կարիքներով բալիկների վերաբերող թեմա, այդ հատուկ կարիքներին վաղաժամ բացահայտումը եւ զարգացման փոքրինչ բարձիկների կանխարգելում, հա, այդ խնդիրները կանխարգելել հնարավոր չէ, բայց զարգացումը, ակտիվ զարգացումը, հա, հնարավոր է կանխարգելել։ Ունենալու ենք նաև դրական ծնողավարությանը վերաբերող թեմաներ, հաջողակ փոքրիկ մեծացնելու գաղտնիքները, ընդհանուր առմամբ շատ մեծ ծրագիր է։ Ես ինչպես հասկացա, դուք հիմա կազմակերպում եք մի հետաքրքիր կոնֆերանս, էքսպո կոնֆերանս, որտեղ ինչ որ հաճելի աշխարհ է ստեղծելու մանուկների համար, ծնողների համար եւ կարծես այդ օրը բոլորը լինելու են բարի, բոլորը լինելու են դրական էմոցիաներով, որովհետեւ այո, որովհետեւ այդ օրը թերևս մենք ամեն ինչ անելու ենք, որ խոսենք միայն լավ արդյունք ունենալու մասին եւ այն կարևոր հոգեբանության մասին, որ թե մայրիկները, թե հայրիկները, թե տատիկներն ու պապիկները պիտի ունենան մանուկ սերնդի համար։ Պարտադիր։ Լույսի մոլորակում ենք։ Լույսի մոլորակ։ Լույս լավ տրամադրություն է դա։ Լավ, շնորհակալություն եւ իհարկե դուք արդեն որպես հիմնադրամի սոցիալական ծրագրի համակարգող ինչպես համագործակցությունը եղավ եւ դուք հիմա ինչպես եք կանգնած նրանց կողքին, հասկանանք տեսնենք։ Մեզ համար որպես հիմնադրամ չափազանց կարեւոր է սոցիալական խնդիրների արձարծումը եւ երբ նրանք ներկայացրեցին մեզ իրենց մտահղացումը, մեզ համար շատ ոգևորիչ էր, որովհետեւ մենք էլ նկատում ենք, որ հասարակության մեջ երեխաների եւ ծնողի մոր խնամքի հետ կապված կան բազմաթիվ բացեր, գրագիտության բացեր, ինչպես նաև շատ-շատ ապակողմնորոշող եւ վնասակար առասպելներ։ Եթե դուք հետևեք օրինակ սոցիալական ցանցերին, որտեղ շատ մեծ քանակությամբ խմբեր են ձևավորվում կրծքով կերակրման, ծննդաբերության եւ այլ երեխայի առողջ ծննդակարգի վերաբերյալ, դուք միայն հարցերից կարող եք շատ մեծ զարմանք ապրել, ինչպես նաև շփվելով բժիշկների հետ, թե ինչ պատկերացումներ կան ծննդաբերության, կրծքով կերակրման, երեխայի զարգացման վերաբերյալ, դրանք բոլորը զգալի մասը շատ վնասակար են։ Եվ այստեղ մեզ համար չափազանց կարևոր էր եւ կրթական բաղադրիչը, որը կա այս էքսպոյում, այսինքն լրացնելու բացը ծնողների, գիտելիքների մեջ կապված երեխաների հետ, ինչպես նաեւ մշակութային բացը, որը նույնպես այս էքսպոյի միջոցում հնարավոր է ամրապնդել։ Առողջ ծննդի մշակույթը, որը չկա, երեխայի, դու կարող եք շատ հաճախ տեսնել փողոցում 1-1.5 տարեկան երեխաներ կծու չիպսերով եւ չգիտեմ աղի ձողիկներով, դրանք շատ վնասակար են, բայց չկա գիտակցումը ծնողի մեջ եւ չկա հասարակության մեջ մշակույթը առողջ ծննդի մասին կամ նման ծննդի վնասակարության մասին։ Բազմաթիվ են նաեւ առասպելները,
երեխայի ծննդաբերության կամ երեխայի առաջին 6 ամիսների վերաբերյալ խաշի ջուր տալով երեխային եւ այլն եւ այլն, դրանք շատ լուրջ խնդիրներ են եւ այդ խնդիրները պետք է բարձր որպես շատ օգտակար եւ ոսկորները իբր բնդացնող նյութ, որը ուղղակի սարսափելի հետևանքներ է հետագայում ունենում երեխայի աղստաղի սամոքսային համակարգիրը։ Այսինքն մեզ համար այս բոլոր խնդիրները շատ կարեւոր են նախ վերհանելու, դրանց մասին խոսելու եւ դրանք ցրելու, այո, դրա փոխարեն բերելու մասնագիտական կարծիքը, մասնագիտական գիտելիքը, ինչպես նաեւ ծնողին զինելու այն բազայով, որը իրեն թույլ կտա արդեն ինքնուրույն կողմնորոշվելու այն ինֆորմացիոն հոսքի մեջ, որը այսօր կա, ինչպես դուք քիչ առաջ նշեցիք, կա, որ կա ահռելի ինֆորմացիա, բայց ոչ ամբողջն է գիտելիք դրա մեջ իսկականը։ Այսինքն չի կարելի մեկնաբանություններով շարժվել։ Այո, այո։ Եվ այստեղ նաև մեզ համար այս էքսպոյում չափազանց կարևոր էր նաև սոցիալական բաղադրիչը, ինչպես ասած կրթականը, մշակութայինը, եւ շատ կարևոր էր սոցիալական բաղադրիչը, որովհետեւ հեղինակները, կազմակերպիչները շատ լավ, շատ մարդասիրական, շատ մարդկային բան են մտածել, որ բոլոր կենտրոնները այնտեղ ներկա են լինելու։ Ինքը խոսեց, Մարիանա խոսեց լասախոսությունների մասին, բայց չասեց, որ դրան զուգահեռ բոլոր զարգացման կենտրոններ, երեխայի հատուկ խնամքի կենտրոններ, Citizen, Շիրակացի, Նարեկացի եւ այլն, մասնագետների ինտերակտիվ կապ։ Այո, նրանք երեխաները հնարավորություն են ունենալու մեկ օրում եւ ծնողները նույնպես մեկ օրում ծանոթանալու լավագույն կենտրոնների պրակտիկայի հետ, ոչ բուկլետային ներկայացում, յուրաքանչյուր անմիջապես ներգրավելով, այո, բարձ գունի մաստով անցնելու, կարծես մեկ օրով հաճախելու այդ կենտրոնները առանց վճարելու։ Դուք ասում եք մեկ օրով, սակայն այս ամենը մեկ օրով չի կարող սահմանափակվել, որովհետև դուք կարող եք ինչ որ մի զանգվածի համ մի մասայի այդ ամենի գիտելիքը տալ, սակայն շատ հասարակության 80%-ը կարող է չիմանալ այս խնդիրների լուծման, հենց այս էքսպոյի մասին։ Քանի ժամանակահատված ու քանի տարի մեկ է լինելու այս կոնֆերանսը միջոցառումը, այո, հաճախականությունը։ Դեռ որ սա առաջինն է, պիտի նայենք հաջողությանը, ըստ հաջողության գնահատենք արդեն, անենք որոշակի եզրակացություններ, տեսնենք ինչն է հաջողված, ինչը պետք է փոփոխել, բայց իհարկե նպատակը կա ընդլայնելու ծրագիրը։ Հա, այո, քանի որ հանրության 80%-ը կարող է ընդհանրապես տեղեկացված չէ, այսինքն մենք փորձում ենք բոլոր հնարավոր մեթոդները օգտագործել, որպեսզի մեր այս պահի ընդրությամբ դա Երևանին է վերաբերվում իհարկե, բայց շատ ցանկալի կլինի, որ այդ մարզերից փոխանանք մարզային ծրագիր իրականացնել։ Բայց սա առաջին քայլն է առնվազն, որ ծնողը ծանոթանա նման հնարավորությունների հետ, ինչպես ասացի, մշակույթը նույնպես չկա։ Եթե մենք ժամանակ ունենք, ես մի շատ կարևոր խնդրի մասին կուզեի խոսել, երեխայի հատուկ կարիքների վաղ բացահայտման մասին, որ ծնողները շատերը պարզապես չգիտեն, տեղյակ չեն, որ եթե իրենց երեխան ունի հատուկ կարիք, ապա 0-ից 3 կամ 0-ից 5 տարեկանը այն ճակատագրական շրջանն է, երբ հնարավոր է զարգացնել երեխային հնարավորին, ես բացահայտել նարուցներուժը, որը հետագայում արդեն ռադիկալ նշանակություն կունենա հետագա զարգացման վրա։ Եթե բաց ես թողնում այդ տարիքը երեխան, դա շատ կարևոր խնդիր է, որ 0-ից 5 տարեկան հասակում է երեխան, օրինակ ամենաշուտը տիրապետում ինչ որ լեզվի, հա, որովհետև աշխարհընկալումը այդ տարիքում է հիմնականում։ Եվ դա հատկապես կարևոր եւ ճակատագրական է հատուկ կարիքներ ունեցող երեխաների համար։ Այնինչ զարգացում է այդ տարիքում, հետագայում հնարավոր չի լրացնել։ Լավ, շնորհակալություն, մենք դեռ ունենք հարցեր քննարկելու, բայց այս պահին, քանի որ ընդամենը 1 րոպեից մենք ընդմիջվելու ենք գովազդով, սիրելի հեռուստադիտողին ասենք, որ մենք ունենք այս թեմայի շուրջ տեսանյութ, այնպես որ այս պահին մեր եթերում կլինի տեսանյութ, որից հետո հայտարարում ենք գովազդ, անմիջապես հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք լուսային դրամատրությամբ, լույսով լեցուն իհարկե այս էքսպո կոնֆերանսի մասին մեր հետաքրքիր զրույցը, այնպես որ մնացեք մեզ հետ։
Սիրիները շարունակում ենք մենք խոսել Լույսի մոլորակ մոր և մանկան Expo կոնֆերանսի, ցուցահանդես կոնֆերանսի մասին և որ միջոցառման ընթացքում ներկայացվելու են Հայաստանում գործող լավագույն կրթական համալիրները, զարգացման, հոգեբանական և ֆիզիկական առողջություն ապահովող կենտրոնների գործունեությունը։ Բայց նաև այս ամենի հետ մեկտեղ մենք գործ ունենք ցուցահանդես կոնֆերանսի հետ և հասկանանք, թե այս ընթացքում ինչ է կատարվելու և ինչ է սպասվում մանուկներին, մայրիկներին և բոլոր նրանց, ովքեր կմասնակցեն։ Հենց ցուցահանդեսի մասում մի ամբողջ հարկում ներկայացվելու են ձեր նշած կենտրոնները, զարգացման կենտրոնները, կրթական կենտրոններ, նախակրթարաններ, դպրոցներ, հոգեկան և ֆիզիկական առողջությանը նպաստող կենտրոններ։ Եվ ոչ թե բուկլետով, այլ բուկլետային ներկայացում չէ, բնավ յուրաքանչյուր կենտրոն ներկայացնելու է բաց դասերի շարք։ Մենք ունենալու ենք ռոբոտաշինություն, կավագործություն, տեխնիկագործություն, նկարչություն, լեզվի ուսուցում, նկարչական տարբեր տեխնիկաներ ընդվորում, այսինքն մեկ ամբողջ օր, անկախ ծնողի գնողունակությունից, ինչը շատ կարևոր է, երեխան կարող է ընկղմվել երջանիկ մանկության միջավայր, ծնողը կարող է ընտրություն կատարել, տեսնել, թե երեխան ինչ ուղղվածություն ունի, ինչի նկատմամբ է հետաքրքրություն ցուցաբերում և այնուհետև արդեն ապագա զարգացումը ինչ-որ չափով կանխորոշել, հա, քանի որ սովորական ընթացիկ էքսպոների ժամանակ մենք տեսնում ենք միայն թղթային ներկայացում, իսկ այն ինչ ներկայացված է թղթի վրա, դա բնավ և երբեմն շատ դեպքերում մենք գործ ունենք տարբեր խնդիրների հետ, այդ օրը փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի մասնագիտական կարծիքներ և մոտեցումներ հնչեն, բայց ամեն դեպքում ամփոփելով մեր զրույց առաջարկում եմ արդեն ամփոփիչ խոսք լսել և նաև ամփոփելով խոսքը դուք խոսեք գերխնդրի մասին, որ այսօր ծառացած է մեր մայրիկներին, կոչ մայրիկներին, հայ մայրիկներին, ես կարծում եմ, որ գերխնդիրը և մայրիկներին և տանիկներին բոլորին, հայ տանիկներին ինչ կոչ ունեք, կոչ հայ տանիկներին գերխնդիրը, ես կարծում եմ երևի թե կապ ունի համացանցի հետ, որովհետև ամեն ինչ թերևս այսօր լավ և վատ գալիս է համացանցից, կարծում եմ, եթե այդպես է, գերխնդիրը ինֆորմացված եղեք, ճիշտ ինֆորմացված եղեք, դրանով զինված, և մենք փորձելու ենք ինֆորմացիա տրամադրել 0-ից 14 տարեկան երեխաներին և բոլոր ծնողներին, բժիշկների միջոցով։ Եվ շատ կարևոր հարց նորից ինտերնետի հետ կապված, մենք առանձին արդեն փոքրինչ ավակ տարիքի երեխաներին, հավանաբար ավակ դպրոցին դա ավելի շատ կվերաբերի, նրանց համար ունենալու ենք հատուկ դասախոսություն արդեն ինտերնետ անվտանգության մասին, որը նույնպես մեր ծրագրի շրջանակներում է լինելու, որովհետև դա գերխնդիրներից մեկն է, մեզ մոտ հիմա բալիկները ծնված օրվանից վերցնում են հեռախոսները, պլանշետները, իսկ ում է ծնողներին են տալիս, որովհետև իրենց ուղղակի հանգիստ է պետք, բայց պատկերացում չունեն, այստեղ երկու բաղադրիչ կա, մեկը ընդհանրապես անվտանգ ինտերնետ ունենալու, այսինքն ծնողին ուղված բաղադրիչն է, ինչպես տանը ունենալ կարգավորումներ, որոնք երեխայի համար կապահով են անվտանգ ինտերնետ, երկրորդը իհարկե հենց երեխային է ուղված, ինչպես զգուշանալ, ինչպես լինել ավելի զգոն ինտերնետում, ինչպես տարբերել վտանգը, որտեղ այսօր ժամանակակից աշխարհի գերխնդիրներից է հենց ինտերնետ ծաղրը, այսպես կոչված ինտերնետ բուլինգը, հա, որը շատ կյանքեր է այսօր կորցնում։ Լավ, ավարտվում է մեր զրույցը շատ կարճ կոչ մայրիկներին, բայց խնդրում եմ կարճ եւ կարեւոր կոչ։ Այո, մարտի 23 կենտրոն ասեք որտեղ։ Երևան Expo կենտրոնում, դա մեր Հակոբ Հակոբյան 3 Մերգելյան ինստիտուտի հայտնի շենքն է։ Եվ որպես կոչ ուղղակի եկեք փորձենք յուրաքանչյուրս փոքր թեկուզ քայլերով մոտեցնենք մեզ այն աշխարհին, որտեղ երեխաները իսկապես պաշտպանված են, առողջ են, երջանիկ են, պաշտպանված են, մի խոսքով, սիրո մեջ են մեծանում։ Մեզ մնում է միայն ու միայն ձեզ շնորհակալություն հայտնել հետաքրքիր զրույցի և ձեր ծավալուն կատարվելիք աշխատանքի համար և իհարկե մաղթել, որ հմայքը և կանացի երջանկությունը թող հարատև լինի ձեզ կրկի, շնորհավորելով մի ամսյակի կապակցությամբ։ Սիրելի ուրտադիտողներ, մեր հավատարիմ լավ ընկերներ, մենք ձեզ այս պահին ասում ենք ցտեսություն, ցը, ինչպես ասում են, հանդիպում ենք մարտի 15-ին, նույն ժամին և նույն տեղում, իհարկե դուք էլ կմիանաք մեզ այն ակնկալիքով, որ 2.5 ժամվա ընթացքում դուք կբացահայտեք նորը, կլսեք լավ երաժշտություն և իհարկե հետաքրքիր ժամանցային բարև երկիրը վաղը նույն ժամին ձեզ կասի բարև մեր սիրելի հայրենակիցներ։ Իսկ այսօր օրվա ավարտը իհարկե և ամբողջ ձեզ լավ տրամադրություն։ Մնացեք բարյավ և հաճախ ժպտացեք։